Քաղաքակիրթ Հակոբ Բադալյանը չի կարծում, թե Երևանի ավական հունտրություններին մասնակցող քաղաքական ուժերը քաղաքացիական պայմանագրին հաղթելու հույս ունեն։ Մնացյալ ուժերը, այսպես առավելագույն խնդիրը իհարկե կդիտարկեն շեմը անցնելը, եւ ընդհանրապես դա էլ կդիտարկեն որպես ստուգարկ պարլամենտական ընտրություններից առաջ հասկանալու համար, թե ինչքան են իրեն շանսերը ունելու այդ ժամանակ։ Ըստ Հակոբ Բադալյանի, քաղաքական ուժերի քաղաքապետի տեխնատուրների կերպարն էլ ցույց է տալիս, որ նրանք չեն կարող մեծ հավակնություններ ունենալ։ Այդ մարդիկ լինելով կարգավիճակով քաղաքական գործիչ, մեծ հաշվով նրանցից շատ քիչերը կամ եթե ոչ մոք, ըստ էության քաղաքականություն չի ստեղծել, չի ձևավորել։ Այդ մարդիկ եղած դաշտում հարմարվել են, ինչ որ դերակատարում են ստանձնել։ Հակոբ Բադալյանը նկատում է, որ ավական ընտրությունները կլինեն Հայաստանի պատմության մեջ առաջինը, որտեղ իշխանությունը ընտրակաշարք չի բաժանի եւ վարչական ճնշումներ չի գործադրի ընտրողների վրա, բայց դա չի խանգարի, որ ընտրողների մասնակցությունը լինի բարձր։ Մյուս կողմից հարցն այն է, թե ընտրողներին ինչ կառաջարկեն մասնակցող քաղաքական ուժերը։ Կլինի առաջարկ, կլինի մասնակցություն, չի լինի դա, ես չեմ կարծում, որ ինքնին հեղափոխության հանգամանքը մեծ բանի կբերի, փոփոխության կբերի մասնակցության առումով։ Քաղաքագետը նկատում է, որ լինելով խորհրդարանական երկիր, Հայաստանում շատ բան դեռ որոշում են լիդերները։ Հիմա մենք ըստ էության մեկ լիդերի իրավիճակում ենք։ Ամեն ինչ թե լավ, թե ռիսկային, թե բացասական էֆեկտների իմաստով Նիկոլ Փաշինյանի ուսերին է։ Եվ այդ տեսանկյունից մենք հիմա այս փուլում իհարկե մենք պարլամենտական երկիր չենք։ Այս իմաստով ըստ Հակոբ Բադալյանի Հայաստանը հետաքրքիր փուլում է, հասարակությունը տեր կկանգնի հեղափոխության արժեքներին, թե Փաշինյանին կհամարի աստված կամ թույլ կտա դառնալ բռնապետ։ Ինքը հավատում է, որ Նիկոլ Փաշինյանն անձամբ հակված չէ լինելու դրանցից որևէ մեկը։ Նա ազդակը հղել է շատ հստակ. Ինձ մի հավատացեք, այսինքն դա ինչ է նշանակում։ Ինձ մի հավատացեք, կարող ենք մեկնաբանել, որ ամեն ինչ ես չեմ անելու ձեր փոխարեն եւ պատասխանատվության ինչ-որ բան, բայց մյուս կողմից ինձ մի հավատացեք եւ ինձ մի դարձրեք աստված կամ դիկտատոր, որովհետեւ ինձ հավատալով եւ այդ ամեն ինչ անելով հետո սկսելու եք ինձ հայոյել։ Ինձ դա պետք չի։ Քաղաքագետը նկատում է, որ օբյեկտիվորեն ոչ մի իշխանություն հակված չէ հասարակությանը թույլ տալ շատ խառնվելու իր գործերին, համենայն դեպս վերջին 20 տարում այդպես է եղել։ Հենց հասարակության անտարբերությունը պատճառ է դառնում, որ նախագահները դառնան թակավոր։ Մեր հասարակության ներսում կա այսպիսի, չգիտեմ, ենթագիտակցական ընկալում կամ ինչ-որ բան, որ այդ անձը անմիջապես բերվում, հասցվում է այդ անձը այսպես կամ թակավորի, կամ դիկտատորի, կամ չգիտեմ, աստծո մակարդակի։ Հակոբ Բադալյանը նկատում է, որ խորհրդարանական համակարգը լավագույն լուծումն է անցյալի ընկալումներին չվերադառնալու համար։ Դա կփոխի մարդկանց քաղաքական մտածողությունը եւ ոչ մի առաջնորդի թույլ չի տա մտածել կառավարման նախագահական համակարգին վերադառնալու մասին։